Сереж, по годам продакшн, Хайски с этим и макисвом, ушат и для секс. Ես ծնվել մեծացել եմ Հայաստանում, իսկ հիմա կյանքս կառուցում եմ օտար երկրում ու չգիտեմ ես կյանքը ինձ միշտ նենց աստիպում, որ ես անպայման իմ տնից հեռու եմ ապրում, դեմից կարոտը խեղտում ա ու դու քշվում ես, ուզում ես հետ ետ ազ, բայց չգիտեմ խի լրվում ես, օտար հողը ոտդ կապում ա ու դու հետ զգում ես, բայց ժամանակի ընթացքում համակերպում ես. Շատ շատերն են գալի ու ստեղ ապրում ու շատ քչերն են իսկական հայ մնում, ես հիշում եմ իմ փոխած քաղաքները ու սաղ տեղ հարազատ հայ համայնքները, որտեղ շատ սիրուն լվում են իրանց փողերը, իրանց դերասանությունն ու կապրիզները. Ես ձեր հետ կեղտոտ փնթի կուխնեն տեսել եմ ու հիմա հայ ազգիս հետ ես կիսվում եմ. Գիտե քանի տեսակ հայ եմ ես ընդետեսել, քանի օգու մասկա եմ ես տրակցրել, քանի ձևի հայ աղջիկ եմ ես ճանաչել, որ դաժե թուրքերի հետ են կայֆեր արել. Արա դե դուք ուրիշ եք, դուք գլամուրնի եք, կանտակտում մերկու հազարատ ընգեր ունեք, ձեր լգտի նկարներին սխ կամենտարա են թողում, ձեզ դզումա գնալով ավելի եք համբում. Խայցե ասա խես վապշե զարմանում, հենա Հայաստան նույն բանա կատարվում, դե ոնց ասում են ձուկը գլխի ծապդում ու եկը ծարնել արմատիցը չորանում. Արա որ լսում եմ նատուրը չեմ հավատում, Հայաստանում պարսիքները հայ աղջիկ եք ենք քշում. Սեքս պարտիներ, լիզբի ու գեյեր, մթոմ զարգացած եսի մինչ ապուստիլներ. Արա դուք հայ եք, մի հատ ձեզ հավաքեք, մի հատ ուշքի եկեք, մի հատ ռեստար ծխմեք. Մեր 10,000 տարվա պատմությունը սաղ մաղտրում ա ձեր բողությունը. Իմ պատրիոտիզմը հասել ա ֆանատիզմի, մարդիկ համեմատում են էդի նացիոնալիզմի. Ես նացիոնալիստ չեմ, ես հայրենասեր եմ, էդ երկու տարբեր ազգացողություններ են. Ես ապրում եմ օտար երկրում, հարգում եմ մեզ հողը, 50% օտար մարդկանց մեջ ա ազդում իմ օրը. Ոնց կարամ նացիոնալիստ լինեմ հասկացեք, մի հատ խորացեք ու մի դուս տվեք. Ասա ոնց դուս չտան, տերանք դոտ գլոխ են, վրտստելուց բացի ուրիշ բան չգիտեն. Չեք ուզում օգնեք, գոնե մի խան գրեք, ամ էլ խոսալուց առաջ պատմություն սովորեք. Էդում ես համայնք ու սախի նվիրվում ես, անում ես, օգնում ես, ինչով կարում ես, ու իրանք ջոգում են, որ քեզ բեսան բռնել են, դրա համար էլ քո հետ բեսան ցվետ են. Բայց երբ որ պատերժկայա պետ մեր հայ մարդուն, իրանք ասում են ախպերս ծիծինախ. Մենք փող չունենք, չենք արա քեզ օգնենք, մենք մենակ փող ենք հավաքում, որը ծաղուտենք. Գնա կոնսուլսպան, դե քեզ կհասկսնեն, կակրաս ընդ քեզ մի հատ տնես կբացատրեն. Որ ախպեր եկել ես, թե պատրաստի փող կանաչ, մեր մոտ հայությունը սարկածա բիզնես լանչ. Ամեն կես տարին 1000 համայնք են բացում, ժամանակի ընթացքում էդ սաղ բազմացնում. Ամեն համայնք իրա ջահելություն ունի, խնդրեմ հիմա ջահելությունը ինչ կսովորի. Մենք ես համայնքից եք, դուք էդ համայնքից եք, ու վսյո մենք ձեր է տալարնելու չունենք. Այդ գլող մենք սաղս հայ ենք ու մի մորացի որ օտարության մեջ ենք. Բայց դե փառք Աստծո, որ կա ինձ նման, ափսոս հայ իրանք քիչ են, բայց իրանք կան. Պատրիոտ մեր հայ տղեքը, հայասեր մեր հայ քուրիկները, որ գիտեն հայ լեզուն ու պատմություն ու միշտ օգտակար են մեր հայությանը. Գիտեք ինչքան եմ ես ձեզանով հպարտանում, ինչքան եմ ուրախանում, որ ձեզ եմ հանդիպում. Բարևներ Պալտավայի պատրիոտներին, բարևներ Խարկովի հայասերներին, բարևներ Դանեցկի մեր հայ ազգին, բարևներ Կրիվոյ Ռոգ, բարևներ Լվովին, Ղրիմ, Սիմֆերոպոլ, Սևաստոպոլ, Ոդեսա, Եկատե ու իսկական հայերին ես տեսա. Բարև Դնեպրոպետրովսկ, բարև Զապարոժա, մեկ էլ բարև Կիևին, որ միշտ իմ հետ ա. Ես երկը ազգացողների համար ա, այն մարդկանց համար, որոնք ջոգում են, թե ինչ եմ ուզում ես ասկանով ասեմ. Խոսքեր վեց դոստերի համար չէլի, որոնք կարող ես քարենց հետո տենց էլ բան չջոգեն իմ ասածներից. Հլե կարող եմ հետևից էլ մի բան վլթցնել, բայց դե գիտեք, որ իմ չի. Ինչ ուզում եք խոսակ արա իմ հետա, իմ հայ ազգը ինձ հասկանում ա։